Յանա. 8 ամսական Յանան 44-օրյայից հետո ծնվեց, բայց ծնողների, տատիկի ու պապիկի հետ ստիպված է հաղթահարել պատերազմի հետևանքները։ Փոքրիկին տանիքն Արցախից է, ինքն Արցախը չի տեսել։ Հադրութի Խանձաձոր գյուղում տուն տեղ այգիներ թողած Երևանն տեղափոխվել մարտերի առաջին օրերին։ Մեր տղամարդիկ այնտեղ էին, այսինքն հայրս եւ իմ ամուսինս։ Ամուսինս Մարտունիում պաշտպանականում էր, այնտեղ էր պատերազմի ժամանակ, հայրս էլ մեր Հադրութում, այսինքն մեր տարածքներում էր այնտեղ պաշտպանում էլի։ Երևանում հարազատներից մեկի տանն էին ապրում, մինչև պատերազմն ավարտվեց։ Տղամարդիկ վերադարձան։ 5 հոգանոց ընտանիքով ապաստան գտան Երևանի լսողության խանգարումներ ունեցող երեխաների հատուկ կրթահամալիրում։ Ամուսինս աշխատում է, ինքը եթե ինչ-որ մի տենց աշխատանք բան լինում է, ցանկացած, քանի որ այս պայմաններում մեզ պետք չէ էլի, որ ասենք, սպասենք, տեսնենք ինչ լավ, ավելի լավ աշխատանք կլինի։ Հայրս էլ թոշակառու է, մեզ այդպես օգնում է, քանի որ թոշակառուներին էլ աշխատանք մի քիչ դժվար է գտնելը դեռ։ Ձմռանն ընդառաջ ընտանիքի միակ մտահոգությունը բնակարանի խնդիրն է։ Մասնագիտությամբ մանկավարժ Մարիամը վստահ է, փոքրիկին կմեծացնի, աշխատանք էլ կգտնի, ապրոստի միջոց էլ, միայն թե տանիքի հարցը լուծվի։ Բնակարանները սաղ թանկ է, ես իմ կոմունալների հետ ահագին մոմարակազմում, դրա համար մի քիչ դժվար է հիմա։ Սոցապնախարություն դիմել են, հստակ պատասխան չեն ստացել, կլուծվի արդյոք տան հարցը մոտապագայում, անորոշ է։ Կրվի առաջ, որ պատերազմից մինչև մեր կրվի մասնակից 3 անգամ վիրավոր։ Առաջ պատերազմին էլ են տուն կորցրել, այո։ Հա, այս ժամանակի բառերը։ Հիմա չեմ կարա։ Մի քանի քայլային կողմ էլ Երևանի տարածքային մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոնն է։ Արցախցի մոտ 15 ընտանիք է այստեղ ապրում։ Վրեժն էլ պատերազմից հետո է ծնվել։ Քաշաթաղցի ընտանիքը 4 փոքրիկների հետ Ձմեռն այս կենտրոնում է պատրաստվում դիմավորել։ Նկարահանման պահին տանը միայն վրեժն էր, երեխաներից 2-ը դպրոցում էին, 1-ը մանկապարտեզում։ Հիմա ես ապրում եմ իմ երեխաների նպաստով, իմ ամուսինն է, ասում է, որպես բանվոր, ժամանակավոր, իրա վերած օրվա 7000 դրամն է։ Ընտանիքները կոմունալ ծախսերը Ձմռանը ստիպված են լինելու անձամբ փոխալ, ինչ միջոցներով չգիտեն։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունից էպիկենտրոնին փոխանցեցին, որ այս պահին արցախցիներին աջակցության 1 ծրագիր ունեն։ 4 ամիս շարունակ երեխաներին, առաջին եւ երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցողներին 50000, մյուս շահառուներին 25000-ական դրամ։ Երմինե Ղարիբյան, Երվանդ Ղամբարյան, Էպիկենտրոն։